ներքին նայենք շատ մակերը մակերեսային, ապա կարող ենք նույնիսկ երջանիկ լինել, որովհետև ֆորմալ ոնց որ թե կատարվում է, հա, ինչ որ կարող է ժամկետների ուշացումներ կան, ինչ որ ժամկետների ուշացումներ կան, բայց դրանք էլ պայմանավորված են կորոնավիրուսով, պատերազմով եւ այլ, բայց եթե մենք նայում ենք բովանդակային, եթե այսինքն օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն, արդյոք ստեղծվում է խորապես նոր մարմին, արդյոք ստեղծվում է մարմին, որը իրոք անկախ է, արդյոք ստեղծվում է մարմին, որը ունի նախադրյալները աննախադեպ էֆեկտիվության, այն էֆեկտիվության, որը օրինակ Ուկրաինայում ազգային հակակոռուպցիոն բյուրոն ուներ, ցավոք չէ, ցավոք տխուր իրականությունը այն է, որ չէ, լուրջ խնդիրներ կան այս առումով, լուրջ խնդիրներ կան, դրանք տեխնիկապես այո, ճիճկեն կարելա դնել, հակակոռուպցիոն կոմիտեն ստեղծվում է, հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը, չգիտեմ, SSSS պայմաններին բավար, բայց խորքային բովանդակային որ նայում ենք, ասում ենք լրջագույն խնդիրներ կան ստեղ, հիմա ասուլիսի միանալուց առաջ ասում էի, որ հակակոռուպցիոն կոմիտեում 60 օպերլիազորների հաստիկներ կան, և այդ 60 հաստիկներից մրցույթով, որոնք բավականին էլ համատաբար իր ապա համակարգի մի սողակների, այդ բարձր աշխատավարձներ են, բայց մրցույթով 20 հաստիկը, որ լրացվի, լավ կլինի դա, այնտեղ ընդունող հանձնաժողովում նաև իր ազգ քաղաքացիների միավորման ներկայացուցիչը կա, որպես քաղաքասարակության ներկայացուցիչ, բայց ընդհանուր վիճակը նենց է, որ շատ և շատ լավ կադրեր չեն դիմում դրան, և դա խորքային պրոբլեմների արդյունք է, հա, այսինքն ֆորմալ առումով, տեսեք նորից, ֆորմալ առումով օրինակ ապահովված է, ապահովված է քաղաքասարակության մասնակիցը, հիմա մասնակցությունը, հիմա մեր ներկայացուցիչը ընդեղ է, մեր ներկայացուցիչը տեսնում է անդունելության պրոցեսը, մեր ներկայացուցիչը տեսնում է, հա, ինքն էլ քվեարկությանը մասնակցում է, չգիտեմ, վատ կադրերին կարացածը գնահատի և դրա արդյունքով իրենք հավանաբար չեն անցնի, բայց ընդհանուր պատկերը նենց է, որ շատ և շատ լավ կադրեր կամ պոտենցիալ լավ կադրեր չեն գնում ընդեղ, այսինքն խորքային է պետք նայել ամենին, և ոչ թե զուտ գալիչկեքի համար, և ներողություն, ես ասեմ, և դրա համար, երբ որ մենք խորքային ենք նայում իմպլեմենտացիային, խորքային ենք նայում, թե այս երկրում ռեֆորմները ոնց են գնում, ստեղ բավականին տխուր պատկեր է երևում, բայց միաժամանակ ես պետք է ասեմ, որ հա, զուտ որպեսի հանգարց չմանիպուլացվի, իհարկե միամիտ կլներ նաև չտեսնել տարբերությունը, որը որ ակնհայտ է 18 թվականի հեղափոխությունից հետո, առհասարակ ընկալումների կամ իշխանությունների ցանկությունները կապված գոնե կոռուպցիայի դեմ պայքարի մասով, ժողովրդավարության ընկալումների մասով, իշխանության, ասենք 18 թվականի փոփոխությունը ակնհայտ է, բայց միևնույնն է, ինստիտուտների ստեղծման ընկալումը, որում շատ հետաքրքիր բան է, 18 թվականին կար ընկալում, որ պետք է ստեղծել անկախ ինստիտուտներ պետությունում, հիմա ցավոք սրտի ես գոնե ունեմ այն տպավորությունը, որ իշխանության ներկայացուցիչները հետ են կանգնում դրանց, այսինքն անկախ ինստիտուտների ստեղծման անհրաժեշտության գիտակցումը նահանջել է, և սա խնդիր է, մի բան ասեմ, տեսեք ոնց է, Յոնիսյան, որ ասում է, թե կա իհարկե տարբերություն կա մինչև 18 թվականը, այդ տարբերության երաշխիքը այնուամենայնիվ հանդիսանում է հետևանք, ունակ նույն ընտրական ինստիտուտի, հա, եթե նայենք 18 թվականի արտահերթ, ասենք թե 21 թվականի արտահերթ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության վերջի ասենք պերիդի, հա, ինչ հետաքրքիր պատկերա, կա թույլատրելության մի ներքին շեմ, որից այն կողմ ասենք թե այսօրվա իշխանությունը չի կարող գահավիժել, ինչ մար, որտեվ կա, այդեղ չէ լսեք, ասեմ, որտեվ դա պայման, դա ոչ թե իրանց շնորհքն է, այլ փոփոխված հանրության բանն է, գոյությունն է, որտեվ փորձել ընկնել այն ճահիճը, այն խորփոսը, որից դուրս են եկել, դա մահ է, հա, եկեք, և այստեղ ամբողջ խնդիրը, որ ոչ թե ստիպված պետք է իրանք զսպված, իհարկե զսպվածությունը կարևոր է, բայց դա երկար չի կարող աշխատել, եթե ինստիտուցիոնալ չլինի, և այս առումով
Մի հատ ուշագրավ հանգամանք. Քանի կառավար, քանի անգամի կառավարության նիստում, քանի անգամի նույն ազգային ժողովում, ՀՀ ԵՄ-ը, հա, այս համաձայնագիրը որպես կարևորագույն, այսինքն պատկերացնենք այստեղ, որ խոսվում է հակակորրուպցիոն կոմիտեի օպերների, հա, լրացման բանով, սա այս համաձայնագրի քաղաքական պատասխանատվության և նա բովանդակության ուղղությամբ տեղեկության հաստատակամության հանրային մոբիլիզացիայի հանրային ներգրավման տրամադրության ստեղծման բացակայության հետևանք է։ Դա պետք է քննարկման հարց դառնա ազգային ժողովում, պարբերաբար կառավարության հաշվետություններում կամ կառավարության ստեմ ինչա արվում, այսինքն ոչ թե որտեւ դա քո ճանապարհային քարտեզն է, չէ՞, լավ, ընդհանրենք մենք այդ ճանապարհային քարտեզը ի դեպ ասեմ եւ իրենց էինք ներկայացրել եւ ներկայացրել ենք Սվիտասկուն պարոն, հա, որ ԵՄ-ի այն ժամանակ դեսպանները եւ ուղղակի հիշում եմ, որ Սվիտասկուն ասել պակասիվ ճանապարհային քարտեզ է, այսինքն այն ժամանակ եւ հիմա խոսքը վերաբերվում է ոչ թե հատվածային մասնակցությունների, այլ խոսքը վերաբերվում է քաղաքական պատասխանատվության մասին, որը պետք է դրսևորվի հանրային խոսքում, որը պետք է դրսևորվի հաշվետվություններով, որևէ անգամ դուք հղում լսել եք, որ ժողովուրդ, այ ԵՄ-ը Հայաստան, համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում այս բնակ վերսած այս խնդիրների ուղղությամբ մենք այս խնդիր, այս բարեփոխումը կամ այս օրենքը կամ այս գործողությունը կատարում ենք։ Սա Չէ, մի րոպե։ Դաժե նույնիսկ գերատեսչությունն է պետք է հղում անեն, ասեն ժողովուրդ ջան, մենք այս համաձայնագիրը ենք կարևորում, որ սա իրապես կարևորության տեսակետից, մեր պետության արդյունավետության տեսակետից, ոստիկանության բարեփոխումների հետ կապված ներքին գործերի նախարարությունը նախատեսում է, գիտեք, նաև սահմանային ծառայությունը, այսինքն ստուգումը ոստիկանությանը հանձն է, չէ՞, վերջնաշու ներքին գործերի նախարարության։ Սա անվտանգային շատ լուրջ խնդիրների հետ կապված հարց կա։ Ապաստանի հետ կապված խնդիրները, որոնք բավական լուրջ հարցեր են, չէ՞, բանավանդ հիմա, երբ որ բազմաթիվ քաղաքացիներ Ռուսաստան, այսինքն որն է բարեփոխված այս համաձայնագրի բովանդակության տեսակետից, հա, պատրաստի ինստիտուտները, մոտեցումները։ Եվ սա հասկանում եք, այսինքն այստեղ հանրային մտածողության, հանրային կարծիքի ձևավորման տեսակետից ԵՄ-ը Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի նշանակությամբ բովանդակությունը բացելու ուղղությամբ ջանքերը պատշաճ չեն։ Սա նույնն է, ոնց որ նախորդում անժամանակ էլ էին բանանում։ Կասենք հետևանքները ինչ կարող են լինել։ Հետևանքները շատ տխուր կարող են լինել։ Ես նկատի ունեմ միայն, ասենք, այն, որ մենք չենք կարողանա բարեփոխվել ըստ էության և խորապես խորքային, ես նկատի ունեմ արտաքին հետևանքներ, ասենք նույն Եվրամիություն, նույն ինչ հետևանքներ կարող են լինել։ Եթե սա սրա բովանդակային իրագործումը չլինի, ես ներող չես կարճ ասեմ, էլի պետություն չենք ունենա։ Եվ հարցը պայմանագիրը չի, հարցը այն է, այն բովանդակությունը, որը որ ստեղ գրված է, եթե չարվի, մենք այս ստեղծված նաև աշխարհակաղակական վիճակում չենք կարողանա ունենալ նորմալ պետություն, կամ կդառնանք բանանային հանրապետություն, կամ կլինենք ինչ-որ մեկի գուբերնիան։ Ես մի քիչ իհարկե դեռ ձեզ կմնայի նման այդ ծայրը, բայց կասեմ, կունենանք արդեն եվրասիական և եվրասիական միություն, ՀՀ, չգիտեմ ինչ որ այսպեսի մի հատ абսուրդ ինչ որ փաստարկ, որը հիմա փաստորեն ըստ էության ունենք, չէ՞, ասենք այդ եվրասիական դիատոմի շրջանակներում մի ամբողջ համաձայնագրերի ցանկ, որոնք չեն աշխատում և նրանք խոչընդոտում են Հայաստանի տնտեսական, քաղաքական, իրավական, անվտանգային բոլոր զարգացումները և խնդիրների լուծումը, հասկանում եք, սա փակուղուց, քաղաքակրթական փակուղուց դուրս գալու, պետությունը պահպանելու իրապես, ոչ թե ֆորմալ առումով, քարտեզը կլինի, բայց բովանդակությունը ինչ կլինի։